համար չափազանց կարևոր է այս փուլով այս կարգին հանրենքնատումներ անցկացնել, որովհետև իրավիճակը եւ իրադարձությունները, որոնք զարգանում են այսօր Հայաստանում, իհարկե նվազագույնը առաջացնում են թե Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս հարցեր առաջացնում են քննարկումներ, շատ զգուշորեն եմ խոսում, որովհետև արտարոց իրավիճակում են գտնվում այս օրերին, արտարոց այն հարումում, որ կարծես թե քաղաքական գործընթաց է գեներացվում, բայց միաժամանակ գործընթացը կարծես թե քաղաքական երանգավորում չունի. Այսինքն մենք շատ լավ հասկանում ենք, որ առաջնորդությունը այս բոլոր գործընթացների Բաղրատ Սրբազանի կողմից է, և հիշեցնեմ պարզապես, որ մի քանի անգամ հայտարարվել է, որ այս գործընթացները իրենք դե բնականաբար օրհնված են, այսենց է, ձևակերպենք, Մայրաթորի կողմից, ինչը բնականաբար է, քանզի այո, Հայաստանը գտնվում է ծանրագույն ճգնաժամի մեջ, թե ներքին, թե արտաքին, մարտահրավերները, որոնք Հայաստանի առջև ուղղակի այսօր առկա են, իրենք գոյաբանական խնդիր են մեզ բոլորիս համար, որոնք ցանկանում եմ ընդգծել եկեղեցու դիրքորոշումը, որ այդ գոյաբանական խնդիրները իրենք սպառնում են ոչ միայն, ասենք, սենց հա, անդիմադիր թևին կամ այն թևին, որը համաձայն չէ այն քաղաքականությանը, որը վարում է իշխանությունը, այլ առհասարակ յուրաքանչյուր հայի, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու, և հավատացնում եմ ձեզ, որ շատ լավ արտահայտություն էի լսել, որ Աստված ոչանի, եթե ինչ-որ մի պրոցես սկսի, ապա պայմանական, հա, ինչպես 44-օրյա պատերազմի ժամանակ Բայրաքթարը չի տարբերում իշխանամետ, անդիմադիր, ինչ-որ հատված, զանգված, հավասարաչափ հարվածում է բոլորը. Եվ եթե ավելի վերաձևափոխեմ իմ ասածը, ապա Հայաստանի Հանրապետության ստրատեգիկ նշանակություն ունեցող տարածքների կամ դեղավ չակերտներում ներողություն եմ խնդրում, որ ստիպված եմ օգտագործել ըստիս շինցուն նարատիվը, բայց այնուամենայնիվ վիճելի ինչ-որ տարածքներ, որոնք ըստիս վիճելի եւ չեն, բայց դե այնուամենայնիվ փորձում եմ մի քիչ առաջար լինել. Եթե օրինակ փլուզվում է Հայաստանի հյուսիսի պաշտպանական գոտին, ապա ստեղծված իրավիճակը, խոսքը Տավուշի մասին է իհարկե, ապա ստեղծված իրավիճակը ինքը սպառնում է բոլորին հավասարաչափ. Եվ ի վերջո Հայաստանի Հանրապետության կանգնած բոլոր խնդիրները, Հայաստանի Հանրապետության առջև կանգնած բոլոր զարգացումները իրենք սպառնում են Հայաստանի Հանրապետության գոյությանը, հետևաբար բոլորիս անխտիր։ Ինչու եկեղեցին, հա, ես առհասարակ չեմ քննարկում, չեմ քննարկել եւ նպատակ չունեմ քննարկելու Սուրբ Այո ծառայելական եկեղեցու որոշումները։ Ես եկեղեցու կողմից զավակ եմ եւ պարտավոր եմ ընդունել բոլոր որոշումները, բոլոր արտահայտությունները, չգիտեմ, այնինչ եկեղեցին գտնում է ճիշտ կամ այնինչ եկեղեցին փորձում է առաջնալ։ Կարևորագույն մի առանձնահատկություն կա, որի մասին կարծում եմ պետք է անպայման խոսվի, մի շատ լավ արտահայտություն է լսել, որ այս գործընթացները, որոնք տեղի են ունենում Հայաստանում, իրանք նոր ջրբաժան կամ նոր, սենց ասենք, պատնեշ կամ նոր ինչ-որ բաժանարակից չեն ստեղծում, հակառակը փորձում են ջարդել այդ բաժանարակգծերը, այսինքն վերջ տալ այն համատարած հասարակական սեկտորում կամ ժողովրդի մեջ բաժանումները սևեր սպիտակների եւ այլն, դուք ինձանից լավ գիտեք, չեմ ուզում հիմա թվարկել, այսինքն գնում է լայն հանրային համերաշխության, ես ընդգծում եմ համերաշխության, ոչ թե հնազանդության հանրային առումով,
շատ կարևոր մենք պետք է նախագահությունը ճիշտ օգտագործենք։ Անային ամենաշխության գործընթաց։ Հատուկ չեմ ընդգծում ոչ մի կերպ և ոչ մի ճաշակով քաղաքական ուժերի կամ քաղաքական հոսքերի կարծիքները, այդ արությունները շատ պարզ պատճառով ամենակարևորագույնը այն է, որ պրոցեսը ապա քաղաքական, որքան էլ ինձ հետ չհամաձայնվեն իմ առաջին գործընկերները, այո, քաղաքական կոմպոնենտ կա, այո, ամեն ինչ որոշում է ի վերջո քաղաքական դաշտը։ Այսինքն մենք կարող ենք հատ ինչ-որ սիրուն բաներ ասել, բայց այնուամենայնիվ ամեն ինչ քաղաքական դաշտում է որոշում, բայց ինքը պրոցեսը, ինքը փիլիսոփայությունը գործընթաց։ Ըստ իս պետք է լինի և այսօր ինչ այսօր կա, ապա քաղաքական։ Այսինքն պետք է հիմքում ըստ իս, և ես տեսնում եմ, որ այդ պրոցեսը կա, դրվի առաջին հերթին այսպես ձևակերպեմ հայամետ միապանությունը, եթե կցանկանում։ Թերևս այսքանը ոսկը մեծագույն հարգանքով կփոխանցեմ իմ գործընկերներիս, շնորհակալություն ամբողջական համար։